Շնորհակալություն նախ ժամանտրամադրեցի կարծրացուցի համար, ուրեմն ես քիչ առաջ էլ գրառում էի արել, ես կարծում եմ Գերմանիայում Նիկոլի կատարած այդ հայտարարությունը կարելի է հայմատել Պրահայում կատարած իր հայտարարության հետ եւ նույն հարթության վրա գտնվող հայտարարությունները նույն վտանգավորությամբ եւ վտանգավոր հետևանքներով, ինչ ունեցավ Պրահայի հայտարարությունը 2022 թվականի հոկտեմբերին, հիշում եք, որ Նիկոլը այնտեղ ճանաչեց Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, պես ասած անուղղակի դուք ասած Արցախ-Ադրբեջանը եւ վերջ, եւ դրանից հետո արդեն 1 տարի հետո տեղի ունեցավ Արցախի վերջնական օկուպացիան։ Մոտավորապես նման հարթության մեջ նույնքան վտանգավոր հայտարարություն էր այն, ինչ որ Նիկոլ Փաշինյանը կարծեմ Գերմանիայում կատարեց։ Իհարկե դա առաջին անգամը չէր, որ նման հայտարարություն ինքը կատարել է, ես կարծում եմ վաղուց եմ այդ թեմայի մասին գրել, շուրջ 2 տարի է ինքը անուղղակի կերպով այդ թեմային անդրադառնում է 2 տարի, 1 տարի ու կես հայտարարում է, բայց Գերմանիայում կատարած այդ հայտարարությունը մի տեսակ կարելի է տարբեր համարել, որտեղ ինքը պահանջեց, որ դա թարգմանվի եւ դա համարել որպես պաշտոնական հայտարարություն եւ մի տեսակ կարծես ուղղակիորեն պաշտոնական հայտարարություն էր ուղղված ադրբեջանական կողմին։ Ինչու եմ ասում վտանգավոր է, ես ուզում Նիկոլի այդպես ասած լոգիկան այդպես բացատրել, որպեսզի հասկանանք վտանգը որտեղ է եւ ականը, որ Նիկոլ Փաշինյանը դնում է, ինչպեսի ական է դնում Հայաստանի Հանրապետության տակ։ Խնդիրը ընդհանրապես Արցախի ժողովրդի իրավունքների թեման չի, այն բանը, որ ինքը ճանաչում Ադրբեջանի համար իրավունքը շատ ավելի վտանգավոր է։ Նիկոլի հայտարարության մեջ այսպես էր ասում, որ Հայաստանում չի կարող այսպես կոչված արևմտյան Ադրբեջան գոյություն ունենալ, բայց անմիջապես խոսքի շարունակության մեջ հանդես է գալիս նման առաջարկությամբ, որ դուք եկեք մենք Արցախահայության վերադարձի իրավունքի թեման կփակենք, չենք խոսա մասին, թեև ինքը արդեն վաղուց փակել է եւ չի խոսում, դուք էլ փակեք արևմտյան Ադրբեջանի, այսպես կոչված արևմտյան Ադրբեջանի թեման։ Հիմա տրամաբանորեն հարց է ծագում, եթե Հայաստանում չկա Նիկոլի հասկացությամբ չկա արևմտյան Ադրբեջանի հասկացություն, ի՞նչն է ինքը ուզում փոխանակել։ Հասկանալի է, որտեղ է իր խոսքի վտանգավորությունը։ Եթե դու մի բան ինչ-որ բանի հետ փոխանակում ես, երկուսի գոյությունը արդեն իսկ դու ճանաչել ես։ Արցախահայության վերադարձի իրավունք բոլորս էլ գիտենք գոյություն ունի, որտեղ այդ մարդիկ այդտեղ ապրում էին մինչև 2 տարի առաջ եւ բռնագաղթի հետևանքով այդպես ասած ես տոն ու տեղը կորցրել են, եկել են հաստատվել են Հայաստանում։ Բայց արևմտյան Ադրբեջան չի եղել այդպիսի բան, բայց Նիկոլ Փաշինյանը երբ որ փոխանակելու հարց է դնում, արդեն անուղղակիորեն ճանաչում է նման իրավունք, այսինքն ասում է, որ դա կա եւ փոխանակում է։ Ես մի հատ օրինակ էլ բերել էի, գրել էի, հիմա կարծում եմ հետարքի կլինի կրկնեմ, որպեսզի պարզ դառնա ասած ինչա։ Դուք երևակայեք ձեր ընկերը իր ձեռքում օրինակի համար վարունգ չունի, դուք ձեր ձեռքում ունեք խնձոր, բայց առաջարկում եք ձեր ձեռքում եղած խնձորը փոխանակել ձեր ընկերոջ ձեռքում չեղած վարունգի հետ։ Մի այդպիսի բան հնարավոր է, այսինքն դուք եթե նման առաջարկություն եք անում, քո վարունգը փոխանակի իմ խնձորի հետ, արդեն իսկ ընդունել եք, որ նրա ձեռքում վարունգ կա։ Սա այն վտանգն է, որ Նիկոլի Փաշինյանի հայտարարություն ունի, մնացած ինչ որ կասի հեքիաթ է, ինքը պաշտոնապես ճանաչել է արդեն որ արևմտյան Ադրբեջան այդպես ասած հասկացություն գոյություն ունի, ասում է դե լավ, ընդունում ենք որ կա, բայց դուք այդ թեման մի արծարծեք, մեկ էլ Արցախահայության վերադարձի իրավունքի թեման չենք արծարծի։ Սա մեկ, իսկ երկրորդ վտանգավոր ենթատեքստը, որ կա այդ հայտարարության մեջ, հետևյալն է, որ Նիկոլի պլան B-ն ինչ է այս հարցում։ Օրինակ, հիմա Նիկոլը նման առաջարկ անում։ 2 օր արդեն անցել այդ առաջարկից Ադրբեջանի կողմից, եթե չեմ սխալվում, որից արձագանք չի եղել, հավանաբար չի էլ լինելու, բոլորս էլ գիտենք, որ չի լինելու նման ուրեմն արձագանք։ Լավ, հետո Նիկոլը ինչ անելու։ Այսինքն ինչ-որ ժամկետից հետո ասելու է դե ես առաջարկեցի Ադրբեջանը չընդունեց, մենք հիմա վերադառնում ենք 0-կետ, ես Արցախահայության իրավունքն եմ բարձրացնում։ Հաստատ այդպես չի լինելու, չէ՞, բոլորս էլ գիտենք, որ չի լինելու։ Այսինքն մի տեսակ Արցախահայության իրավունքը արդեն իսկ Նիկոլը այդպես ասած անտեսել է, բայց արդյունքում ինչ է տեղի ունեցել։ Տեղի ունեցել այն, որ ինքը անուղղակի կերպով ճանաչել է մի հատ հասկացություն արևմտյան Ադրբեջան անունով։ Եվ շատ պարզ է, որ Ադրբեջանը այս կապակցությամբ գլռի չի արձագանքի, քանի որ քանի որ այսպեսով ինքը բաց է պահում արևմտյան Ադրբեջանի թեման, ադրբեջանցիների վերադարձի թեման, բայց միևնույն ժամանակ արդեն Նիկոլը շատ ուղղակի կերպով հայտարարել է, որ Արցախահայության իրավունքից հրաժարվում է, եւ սա ուղղակիորեն հենց այն ինչ որ Պրահայում տեղի ունեցավ մոտավորապես։ Այնտեղ էլ պայմանավորվածություն կար, որ Նիկոլը կճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը,
Ադրբեջանը փոխադարձաբար կճանաչի Հայաստանի տարածքային ամբողջականությունը կիլոմետրերով, խնդիրը կփակվի։ Նիկոլը գնաց, ճանաչեց Հայաստանի Հանրապետության տարածքային Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչեց, հստակ կերպով քառակուսի կիլոմետրներ հայտարարեց, Ադրբեջանը մինչև օրս որևիցե քառակուսի կիլոմետր չի հայտարարել, որ Հայաստանի որքանն է ինքը որպես տարածքային ամբողջականություն ճանաչում։ Եվ այդպիսով հիմա մի հատ ընդհանրության մեջ ասма ճանաչում ենք, բայց հստակ չի դա ինչքանն է ճանաչում, հետաբար շարունակաբար իր համար բացապահում հավակնություններ ունենալու, տարածքային պահանջներ ներկայացնելու, նաև ասենք Հայաստանի օկուպացված տարածքներից դուրս չգնալու հարցը, որտեղ ցանկացած ժամանակ եթե ինքը ճանաչեր տարածքային ամբողջականությունը, ինքը արդեն սև լիճում համարվում էր օկուպացիոն ուժ եւ միջազգային իրավունքի համաձայն պարտավոր էր այդտեղ թողնել լիքերը դուրս գնալ։ Բայց քանի որ չի ճանաչել, ամեն դեպքում պարզ չի թե որտեղ ամեն ինչ որտեղից այդ սահմանն անցնում։ Հետաբար ես կարծում եմ ամփոփեմ համոզված է որ սա Պրահայի 2 էր Նիկոլի կատարած այդ հայտարարությունը, թեև շեշտում եմ վաղուց էր այդ ինքը գաղափար արձակվում, բայց այդտեղ պաշտոնապես եղավ եւ նույն չափ վտանգավոր է լինելու մենացավ, որտեղ քանի որ այդպես արդեն իսկ Ադրբեջան ունի իրավունք, ասpa դու արդեն ճանաչել ես Արևմտյան Ադրբեջանի գոյությունը, հիմա դրանից հետո մենք պիտի կարողանանք, այդպես ասած, առաջ գնալ, տեսնենք ինչպես կարող ենք խնդիրը լուծել եւ Նիկոլի դեպքում դե տեսնում ենք ինչ ա լինում, մի քիչ սպառնալիք իշխանության, այսպես ասած, վտանգ իր իշխանությանը եւ ամեն ինչը պատրաստ է դնել սկուտեղի տակ, մեջ անցնել, հիմա այս հարցի համար հիմա չգիտենք վերջում ինչ լուծում այն կգտնել։ Ըստ էության նոր պատերազմի պատուհան է բացում եւ այս մասով ձեր տեսակետը որքանով է հավանական։ Հաստատ այդպես է լինելու։ Արցախի դեպքում տեսանք, չէ՞, օրինակ եթե ես ասում եմ Պրահայի 2-ը, հենց այդ պատճառով, թե Պրահայի հայտարարությունը ինչ տվեց մեզ, Նիկոլի այդ կատարած այդ հայտարարությունը։ Արցախը ճանաչեց Ադրբեջանի մաս, Ադրբեջան ասաց, օքեյ, Արցախը իմ մասն է, ուրեմն դուք ինչ եք անում, պիտի թողնեք գնաք։ Եթե չեք գնում, մենք պատերազմով սա կանենք, սա իմ տարածքն է, այստեղ ուրիշ ուժեր իրավունք չունեն ներկայություն ունենալ, իմ տարածքն է, ոնց կուզեմ կվարվեմ իր հետ։ Եվ տեսանք 2021 մոտավոր ուղղակի 1 տարի անց 2023 թվականի սեպտեմբերի 19-20-ին ինչ տեղի ունեցավ ուրեմն Արցախում եւ Արցախը օկուպացիոն օկուպացվեց։ Հիմա այդ նույնն է տեղի ունենում։ Նիկոլ Փաշինյանը ճանաչում է Արևմտյան Ադրբեջանի գոյությունը, թեև ինքն ասում է այդպիսի բան չի կարող գոյություն ունենալ, շեշտում եմ անուղղակի կերպով փոխանակման առաջարկ անելով հաստատում է դրա գոյությունը։ Քիչ անց Ադրբեջանը ասում է դե դու ուրեմն կար մի շոր բան որ դուք ուզում եք փոխանակել, դա իմ իրավունքն է, հետաբար եթե խաղաղ միջոցներով չես թողնում վերադառնալ, ես բռնի ուժով դա իրականացնեմ եւ մենք ամեն դեպքում պատերազմի սպառնալիքը ամեն դեպքում երբ որպես տարբերակ Ալիևի ձեռքում կա, բայց ասում եմ հավանաբար պատերազմից չի հասցնի, որտեղ Նիկոլ Փաշինյանը ընդհանրապես այնքան է սարսափում պատերազմից, որ նույնիսկ թեթև սպառնալիք էր եթե Ալիևը հնչեցնի, ինքը պատրաստ է ամեն ինչը դնի սկուտեղի վրա հանձնի Ալիևին։ Տեսեք, ինքը ըստ էության այդ ռազմական սպառնալիքը փորձում է գցել, այսպես ասենք, նախկինների բոլորի մարդկանց գրպանը, ովքեր լի իրավ պահանջ ունեն ներկայացնելու, որ արցախահայերի վերադարձը անքննելի է եւ արցախահայերը պետք է վերադառնան մեր ու բոլորիս հայրենիք։ Ղարաբաղի Ադրբեջանը նայում է, որ ՀՀ ուժերում կան ՀՀ-ում ուժեր կան, ովքեր Ղարաբաղի հարցը լուծված չէ, վերնագրով խորհրդակցություն են անում։ Ադրբեջանն էլ ասում է ռազմական բյուջեն պետք է ավելացնենք։ Այս մասով, այդ որ Ղարաբաղի հարցը չի լուծվել, այդ ի՞նչ է նշանակում։ Բա որ Ղարաբաղի հարցը չի լուծվել, բազոհերի համար ինչի եք մեղադրում։ Ղարաբաղի հարցն էլ լուծված, Հայաստանինն էլ, Ադրբեջանինն էլ, տարածաշրջանինն էլ, ասում է Նիկոլ Փաշինյանը։ Խնդրեմ ձեր մեկնաբանությունը։ Տեսեք, եթե կա արցախահայության վերադարձի իրավունք, եթե կա արցախահայության, այդպես ասած, մարդիկ, ովքեր այսօր ապրում են իրենց տներից հեռու, Արցախի հարցը չի կարող լուծվել։ Գիտեք, Արցախի հարցը ինչպես կարող է Նիկոլ լուծել։ Գիտեք, սա абսուրդ մի բան է, մի բան, որ դարպես իր հետ չի առնչվում, ինքը ինչպես կարող է դրա լուծման համար որոշում տա։ Ինքը շարունակաբար ասում է Արցախը մեզի կապ չունի, մեզ չի վերաբերում Արցախի խնդիրներ, օրինակ Ադրբեջանը եւ այլ, բայց ինքը ինչպես է ուզում որոշում տալ արցախահայության, այդպես ասած, Արցախի թեման փակվելու մասին։ Եվ այդ հայտարարությունները, որ կատարեց, այ ուղղակի այդպես է մի տեսակ գցում է, այսինքն ընդդիմության գրպանը, որ տեսեք դուք Արցախի հարցը բաց պահելով չեք ուզում թույլ տաք, այդպես ասած, խաղաղություն լինի, պատերազմի սպառնալիք է լինում, բայց դե բոլորս գիտենք այս ամեն ինչի հիմքում ինչ է, հիմնականում խնդիրը ինչ-որ բանի շուրջ է, որ ինքը ընդհանրապես այդ հարցում ինքը իրավասություն չունի, այսինքն որից է մեկը Նիկոլ Փաշինյանին իրավասություն չի տվել Արցախի հարցը փակելու, ոչ ինքը բացել է, որ հիմա կարող է դրա փակողը լինել։ Արցախահայության հարցը գոյություն ունի մինչև այն ժամանակ, երբ գոյություն ունի արցախահայություն, ովքեր այս պահին իրենց տներից հեռու են գտնվում։ Եվ դա իրենց խնդիրն է, կշարունակեն իրենց շարժումը, չեն շարունակի իրենց շարժումը, դա արցախահայության
խնդիրն է, որը պետք է ներկայացվի եւ ընդհանրապես այդ Արցախայցյան վերադարձի իրավունքի հարցը այո Նիկոլ Փաշինյանը պարտավոր է բարձրացնել, բայց ամեն դեպքում այնպես էլ չի, որ ինքը եթե այդ իրավունքից հրաժարվում է, դրա թեման փակվում է։ Մեկ է Նիկոլի կատարած հայտարարությունները, կարծում եմ բոլորս էլ գիտենք, որ պատերազմի սպառնալիք շարունակաբար պարունակում է իր մեջ, որտեղ ամեն դեպքում, երբ դու Ադրբեջանի համար ինչ-որ, այդպես ասած, իրավունքներ ես ստեղծում քո հայտարարությունների միջոցով, բնականաբար Ադրբեջանը ինչ-որ ժամանակ դա այդպես ասած համբերատարությամբ նայելու է, բայց ինչ որտեղ արդեն դիմելու է այլ միջոցների, իրավունք այսպես կոչված քո կողմից տրված իրեն իրավունքները վերականգնելու համար, ասեմ ինչը որ տեղի ունեցավ Արցախի դեպքում, բոլորս դրա այդպես ասած վառ ապացույցը մեր առջև ունենք, տեսել ենք ինչա կատարվել։ Եվ անհավանական չի, որ երկրորդ անգամ դա նույնը տեղի ունենա կրկնվի։ Տեսանք օրինակ, նույն Սպարտակի տակ իրանք կարողացան այդ թրիփ կոչված ճանապարհի անվան տակ իրենց միջանցքի այդ հասկացությունը տեղ գցել, ինչ հեքիաթներ որ ուզում են պատմեն, թող պատմեն, մեկը Ադրբեջանը կարողացավ հասնել այդ միջանցքի, որ ինքն ուզում էր, հիմա մի քիչ ինքը այդպես ասած թեթև տարբերակով ասել, բայց մեկը երկարատևում ամեն դեպքում դրան կարող է հասնելու է դրան, եւ մի կասկածեք, որ ասեք ադրբեջանցիների վերադարձի հարցում էլ հենց այս տեմպերով եթե առաջ գնանք Նիկոլը մնա իշխանության եւ հնարավոր չլինի իրեն հեռացնել, ամեն դեպքում համարեք որ դա է լուծված խնդիր կարող համարել, կարճ ժամկետում դրան էլ Ադրբեջանը փորձելու հասնել, միջև ինչպես որ իր բոլոր պահանջներին հասել է։ Իդեպ իսկ միշտ էլ ասել եմ, խաղաղության հասնելու համար Ադրբեջանը 3 գլխավոր նախապայմաններ էր միշտ շարունակաբար դրել եւ միշտ էլ ասել է միջանցքի հարցն էր, սահմանադրության հարցն էր Հայաստանինը եւ ասենք ադրբեջանցիների այսպես կոչված արևմտյան Ադրբեջան վերադարձի հարցն է եղել։ Այս 3 հիմնական նախապայմանները Ադրբեջանը միշտ առաջին օրվանից դրել է եւ որևիցե կերպ չի զիջել այդ պահանջները, որ ինք ունեցել այնպես չի, որ հիմա չի խոսում զիջվել, որտեղ երկուսին ինքը արդեն բարի իսկական իմաստով հասել է, միջանցքը ցանկանում էր թրիփի անվան տակ այդ միջանցքը ստացել է, սահմանադրության փոփոխության խոստումը շատ հստակ կերպով Նիկոլից ստացել է, որ հիմա պայմանավորվել են, որ ընտրությունները թող լինի անցնի, քանի որ հիմա չեմ կարող անել, հիմա միջև ընտրություններից ժամանակ ու ընտրություններից հետո այս սահմանադրությունը կփոխենք, հիմա արժևում ինչ կլինի դեռ մի քիչ մա տեսենք ինչ առաջ կգա, այդ երկու պայմանները ամեն դեպքում իրականացված է, միակ պայմանը, որ դեռ որից է կերպ ձևաչափ չեն գտել իր համար որ կարողանա լուծեն, դա ադրբեջանցիների վերադարձի խնդիրն է, որտեղ Նիկոլը գիտի շատ չափազանց ցավալի խնդիր է եւ իր համար էլ լուրջ խնդիր է, որտեղ այդ 300,000 ադրբեջանցիների մենակ ադրբեջանցիների վերադարձի հայտ շարժ չի, որտեղ այդ մարտիկ են չի, որ միայն այդ ադրբեջանցիները գալիս են Հայաստան իրենց այդպես ասած տներում, նախկին տներում կամ քաղաքներում կամ գյուղերում բնակվեն։ Հետո դրանից հետո Ադրբեջանը պահանջ է ներկայացնելու, որ դրանց անվտանգությունը երաշխավորելու համար ես նաև պիտի, ես ինչ գիտեմ, անվտանգության երաշխիքներ պիտի տակ, հիմա Նիկոլը չի կարող երաշխավորել, Ադրբեջանը հետո փորձել է ուրիշ ձևաչափեր գիտեք, բավական լուրջ խնդիրներ է ստեղծելու։ Այդ պարագան մի քիչ այդպես ասած չափազանց ցավալի խնդիր է, որ Նիկոլը փորձում է դրա համար էլ ինչ-որ լուծումներ գտնի, ինչպես է մյուս երկուսի համար գտնել, բայց մինչև հիմա չի կարողացել գտնել։ Իր նպատակն էր, որ մինչև ընտրություններ կարողանա այդպես ասած Ադրբեջանի հետ ինչ-որ պայմանավորվածության գալ, այդ առաջարկները կարծում եմ նույն շրջագծումը ներկայացրել, որպեսզի այդպես ասած խոստումներ տալով Ադրբեջանին բերի այդպես ասած գուցե այդպես ասած խաղաղության կապակցությամբ ինչ-որ խոստումներ ստանա, որպես հետո դա բերի թանկով ծախի այդպես ասած ժողովրդի վրա հաջորդ ընտրությունների սեմին։ Բայց ասում եմ, տեսնենք առաջը ոչ մի արձագանք չկա Ադրբեջանի կողմից, սպասենք, տեսենք ինչա լինում այդ առաջարկի ճակատագիրը։ Պարոն Մարգարյան, պարզ է չէ, որ ադրբեջանցիները այսպես չակերտավոր խաղաղ բնակչությունը չի գալու եւ տեղակայվի Հայաստանում, պարզ է, որ ադրբեջանցիները, ինչպես իրենք են ասում, մեքենաներով կգան, որի կհաջորդի այլևս իրենց բանակը, իրենց զորքը, իրենց ոստիկանական համակարգը։ Խնդրեմ, այս մասով մեր ժողովրդի գիտակցումը կա եւ պարզ է չէ, որ այս ամեն ինչին նաեւ այսօր ամեն ինչ իրականացնելու նպատակով հայ առաքելական եկեղեցին է թիրախի տակ, համեցեք։ Շատ բնական է, որ Ադրբեջանը այդպես, այսինքն իրանք էլ շարունակաբար ասել մենք Հայաստան տանկերով կամ զորքով չենք մտնի, մենք ավտոներով կգանք կմտնենք Հայաստան, նման հայտարարությունները թե չեն սահմանման նախադասություն նույնը չի, բայց նույն գաղափարը շարունակաբար Ադրբեջանի կողմից հնչել է եւ իրենք վստահ են, որ Նիկոլի իշխանությունը շարունակվելու դեպքում իրենք հասնելու են դրան, իմաստ նույն ճանապարհ, թրիփի ճանապարհը արդեն իսկ ինչ-որ կերպով դուր է բացում դրա համար։ Հիմա Այսինքն այդպես գալ, պես ասած, թակուն կերպով կամ աննկատ կերպով գալ, տեղավորվել, հետո բազմանալ,
ամեն դեպքում այդ ծրագիր իրենք պլան ունեն եւ տեսնում ենք իրենք շատ համբերատար են իրենց պլաններ իրականացնում, այդքան դեռ շտապողականություն չունեն։ Արցախի դեպքում 27 տարի, միշտ ասել եմ, սպասեցին, չհամաձայնվեցին տարբեր նախագծերի, որոնք ներկայացվել էին եւ փորձեցին ժամանակ շահել միջև մի հատ հարմար պահ, երբ եկավ Նիկոլ իշխանության, կարողացան իրենց նպատակներին հասնել։ Հիմա այդ վերադարձի հարցում էլ կարծում եմ իրենք այդքան էլ գուցե շտապողականություն չունեն ապայբար հիմա իրականացնեն, դա կարող են երկարատևի վրա պլան ունենալ եւ վստահաբար եթե 10-15 հատ կամ 100 հատ այսպես ադրբեջանցի էլ Հայաստան մուտք գործեն կամ ինչ-որ տեղավորվեն, ես ես վստահեցնում եմ 20-25 տարի հետո արդեն իսկ հսկայական ադրբեջանական նամակի գոյության ականատեսը կլինենք հենց մեր քաղաքներում, որոնք տարբեր տեղերում այդպես ասած իրենց արմատները տեղավորած կլինեն։ Իսկ ինչ վերաբերում արդեն եկեղեցու դեմ այդպես ասած ծավալվող հալածակներին, գիտենք արդեն խնդիրը որտեղից է գալիս, շատ բնական է որ այսօր արցախայության իրավունքները բացահայտող Նիկոլի իշխանության այդ քաղաքականության դեմ ընդդիմացող գլխավոր ինստիտուտներից մեկը, կառույցներից մեկը եկեղեցին համարվում, հայոց առաքելական Սուրբ եկեղեցին, Վեհապար Հայրապետն, Սուրբ Էջմիածինն, որոնք շատ հստակ կերպով այս հարցում այդպես ասած անկաշկանդ եւ անզիջում իրենց դիրքորոշումը հայտնել են արցախայության իրավունքների հարցում եւ ոչ միայն իրենց դիրքորոշումն են հայտնել, այլ հակառակ Նիկոլի փորձել են նաև միջազգային հարթակներում այս հարցը բարձրացնել, ինչը բնականաբար Նիկոլի իշխանությանը դուր չի գալիս եւ փորձել են ամեն կերպ դա կանխել եւ արդեն դրանից հետո սկսվեց այս ամեն ինչը, որ մենք տեսանք, ամենից էլ հիշում ենք, որ այս ամեն ինչը եկեղեցու դեմ սկիզբ առավ դրանից հետո երբ Վեհապար Հայրապետը Շվեյցարիայում բարձրացրեց արցախայության իրավունքների հարցը եւ շատ բնական է որ Նիկոլի Ալիևի եւ բոլորի այդպես ասած համատեղ ծրագրավորմամբ այսօր այս այսպես ուժգնությամբ, հզորությամբ հարվածի տակ է գտնում հայոց առաքելական Սուրբ եկեղեցին, որի նպատակը մեկը այդ դիմադրության վերջին խրամատը փշրելն է, որը այս պահին կարողացել է կարողանում է ժողովրդին համախմբված պահել այս գաղափարի շուրջ, հույսը վառ պահել, որ ինչ-որ բան մոտիկ ապագայում գուցե հնարավոր լինի դեռ փոխել, ամեն ինչ անվերադարձ կորցված չի։ Ես կարծում եմ եկեղեցին այդ կառույցն է եւ հիմա հենց այդ պատճառով է որ հայոց առաքելական Սուրբ եկեղեցին գտնում է նման այդպես հարձակումների թիրախ։ Եվ գալով եկեղեցու դեմ արշավին, մենք տեսնում ենք ինչ անձերով են իրենք այս արշավը նախաձեռնել, եկեղեցուն ներսից փորձում են քայքայել, այն 10 այլևս հերձվածողները, ինչպես Մայրաթորն է իրենց բնորոշում, մենք տեսանք, որ այս անձի հետ կապված է ձեր տեսակետը Վազգեն Միրզախանյանը, Բալթյան երկրների թեմի առաջնորդը, հանրային հեռուստաընկերության եթերում ինչ քարոզ է անում, որ ադրբեջանցիներն ու թուրքերը ինչ լավն են ինքը առիթ է ունեցել ճանաչելու, շփվելու նրանց հետ, խոսում է այն մասին, ասում են, որ ինքը առաջիններից է եւ գլխավոր խաղաքարտերից է հայ առաքելական եկեղեցու դեմ իրականացող այս արշավի։ Կխնդրեմ այս մասով ձեր տեսակետը եւ հայտնի է այս անձը ինչ խայտարակ ձևով է հայտնվել այդ թեմում եւ ինչպես է ժամանակի նրա եղբայրը խնդրում, դա արդեն համացանցում տարածված տեղեկություններն են, խնդրում, որպեսզի Վեհապարը նրան կարգալույս չանի, համեցեք։ Գիտեք, եկեղեցու դեմ Նիկոլի պայքարը պարզապես ցախողած է։ Ինքը շատ լավ, կարծում եմ, սկզբում երբ սկսեց այս պայքարը, պատկերացնում էր, որ այդպես ասած սկանդալային հայտարարություններ անելով Վեհապար Հայրապետի դեմ, այսինքն Արշակ Սրբազանի դեմ, մյուսների դեմ, ժողովրդի մեջ ինչ-որ այդպես ասած ալիքա բարձրալու, որոնք այդպես ասած կարողանալու է ժողովրդի ալիք այդպես ասած ձևավորել եւ եկեղեցու դեմ, բայց կարծեմ չարաչար սխալվեց, որտեղ այդ թեմաները, որ ինքը հրապարակ էր նետում, ամենայն հարգանքով, այնպիսի թեմաներ չէին, որ շատ էլ սկանդալային թեին, որտեղ այդ թեմաների հետ ժողովուրդը երկար տարիներ լսել է կամ հիմա մեր մասին հավատացել է, մեր մասին չի հավատացել, թե Նիկոլ այդ առումով այդպիսի նոր թարմ սկանդալային բաներ չէր բացահայտում, հետաբար այդ հնչեղությունը Նիկոլի կողմից բարձրացված այդ մեղադրանքները չունեին, մեծ մասն ժողովուրդը գիտի, որ ընդհանրանում դրանք իրականությանը չեն համապատասխանում, նկատի առնելով նաև հենց Նիկոլի անհատականությունը, որը ընդհանրապես կեղծիքի եւ ստով է կառուցված, բնական է, որից է մեկը հայտարարություններին չէր հավատում։ Եվ պարզապես ցախողեց, այսինքն այդ ալիքը, որ ինքը մտածում էր կարող է ստեղծել եւ դրանով գրոհել եւ մեկ անգամ ինչպես Blitzkrieg web-ով այսպես ասած խնդիրը լուծել, դա հնարավոր չդարձավ, չունեցավ ժողովրդային աջակցություն եւ ինքը մտավ այդպես մի հատ փակ շրջանակի մեջ, որից հիմա դուրս գալը իր համար չափազանց դժվար է, որտեղ ամեն դեպքում կատարել է այնպիսի հայտարարություններ, որոնք դրանից չի կարող հրաժարվել, բայց միևնույն ժամանակ պարտավոր այս պայքարը մինչև վերջ տանել, մինչև տեսնի ինչ է կարող անել, բայց մեկ է, իսկ կարծում եմ այս վերջում ինքը պարտվող կողմն է լինելու, որտեղ տեսնում ենք
աջակցություն չի ունեցել։ Հետո դրանից հետո ինչի անցավ, մտածեց պատարակներ կսկսի իր համար պատարակներ կբեմադրի, բայց տեսակ շրջիկ ուխտավոր, այսպես ասած, այսպես կոչված քպական աթեիստ հավատացյալներ են մեծ մասը, որոնք եկեղեցուց եկեղեցի ավտոբուսներով գնում են, մասնակցում են իր արարողությանը, նույնիսկ եթե տեսագրություններ նայեք, նույն մարդիկն են, այդպես նորություն չկա, հիմա մի երկու հատ բնակիչներ գուցե խաբելով գնում են այդ քաղաքների, բայց մեծամասնությունը նույն քպականներն են, որոնք ամենտեղ նույն եկեղեցիներում ներկա են եւ մեկ մասն էլ բոլորս էլ գիտենք, ոչ ընդհանրապես հավատացյալ են, միայն գնում են, քանի որ այդպես Նիկոլի կողմից հրահանգ կա մասնակցելու։ Եվ այդ շոուերը ինքը կազմակերպումը առանց ժողովրդային աջակցություն ունենալու։ Այս պայքարը ամեն դեպքում ես չեմ կարծում հաղթող ունենալու, որովհետև մեկը Նիկոլը չի կարողանալու, այդպես ասած, այս ձևով որ ինքն առաջարկում ժողովրդային ուրեմն աջակցություն չունենալու։ Եվ ինքը պլան B-ն է սկսել հիմա գործադրել, դա եկեղեցին ներսից քայքայելու պլանն է դրել, այսինքն գտնել հոգևորականների, որոնք ամեն դեպքում ունեն մութ անցյալ, ինչ որ այդպես ասած, իրենց անցյալում կետեր կա, կոմպրոմատներ կա, որոնց Նիկոլը բնականաբար տիրապետում է եւ հիմա նրանց միջոցով է փորձում եկեղեցին ներսից քայքայելու։ Ամենածիծաղելի Նիկոլը հիմնականում ինքն իրեն խայտարակեց այն պահին, երբ ասենք Նավասարդ Կոճոյանին բերեց նստացեց իր դիմաց եւ փորձեց նրա միջոցով, ասենք վեհապար հայրապետի դեմ ուրեմն պայքար ծավալել։ Արդեն Նավասարդ Կոճոյանի բոլորս էլ գիտենք, ոչ միայն այսօր չի իր մասին խոսվում, դեռ նախկին իշխանությունների օրոք է իր մասին խոսվել, իր պահվածքի մասին, կոռուպցիայի մասին խոսվել։ Ժամանակին հենց ինքը Նիկոլն էր նման նրա դեմ ինչպիսի հայտարարություններ անում, բայց հիմա գործը հասել է այնտեղ եկեղեցու դեմ պայքարի եւ այնպիսի իրավիճակում է Նիկոլը հայտնվել փակուղային վիճակում, որ միակ ճանապարհը որ ունի գնաց նույն կերպարների բերել, մի տեսակ այսպես մաքրել, սպիտակեցնել, ճերմակացնել, նստացնել իր դիմաց, հետո նրանց միջոցով փորձել, այսպես ասած, եկեղեցին քայել, որ քայքայել։ Բոլորը յուրաքանչյուրին որ վերցնեք այդ հիմա տիրադավներից, այդպես են կոչվում, կարծում եմ ամենալավ բնութագրումն է իրենց տվել է, բոլորը այսպես ասած իրենց անցյալում ինչ որ կետեր բնականաբար ունեն, որոնց վրա Նիկոլը մատ դնելով կարողացել է այդ մարդկանց դարձնել իր գործիքը եւ նրանց օգտագործել եկեղեցու դեմ։ Ես անկեղծ ասած այդ մարդկանց խղճում եմ, որտեղ վերջի այդ արողությանը որ գնում էին, դեմքները նայելով ես զգում եի այդ մարդիկ մի տեսակ այնպես ասած այս պահին իրենց մութ անցյալի պատճառով որ ունեն գերի են հայտնվել Նիկոլի ձեռքում եւ Նիկոլը իրենց օգտագործում է, քանի որ այդ կամ պիտի ծառայեն Նիկոլին, կամ միջև վեճ խայտարակ լինեն, հիմա իրենք Նիկոլին ծառայելու տարբերակն են ընտրել այս հարցում, բայց վերջում ամեն դեպքում իրենք խայտարակ են լինելու այս հարցում։ Չգիտեմ իմ անկեղծ ասած այս արդյունքը որտեղ է հանգելու, բայց ասում եմ ամեն դեպքում վերջին հաշվով մեր եկեղեցի միջև այս պահայց առաքելական սուրբ եկեղեցին պատիվ իրեն դիմադրել է եւ կարողանում է շարունակել դիմադրությունը։ Այս դեպքում անկեղծ ասած նաեւ արտաքին միջամտությունները ես չեմ բացառում որ կան Նիկոլին այդպես ասած թերթիկունք են կանգնում, հատկապես տարբեր քրիստոնյա եկեղեցիներ կան, որոնք դարեր շարունակ այդպես ասած հայոց առաքելական սուրբ եկեղեցու ինքնավարությունը, անկախությունը մի տեսակ փուշ է եղել իրենց համար, մի սիրացել են որպեսզի հայոց առաքելական սուրբ եկեղեցին ենթակա դարձնեն իրենց եկեղեցիների, չեն կարողացել մեր եկեղեցին իր ավանդույթները իր ուղղափառությամբ շարունակել է գոյություն ունենալ։ Հիմա Նիկոլի միջոցով Ադրբեջանի խնդիրն է լուծում, Թուրքիայի խնդիրն է լուծում, այդ մարդիկ էլ այդ եկեղեցիները, այդպես ասած շարժումները, որ կան եկեղեցական միջազգային առումով, պահ հարմար են տեսել, որ Նիկոլի միջոցով նաև իրենց խնդիրները լուծեն հայոց առաքելական սուրբ եկեղեցու դեմ, ներսից պարակտելու եւ այդպես ասած իրենց նպատակները իրականացնելու համար։ Ես հույսով եմ, որ ինչքան շուտ այս խնդիրը դրական լուծում կգտնի, լավը այն է, որ ժողովուրդը որից աջակցություն չի ցուցաբերում եւ չեմ էլ կասկածում, որ կցուցաբերի, Նիկոլը շատ լավ է գիտակցում, եթե վստահ լիներ աջակցության ժողովրդի, վստահ եղեք արդեն հարանի վրա գրոհած կլիներ եւ եթե չի դա իրականացնում, պարզ այն պատճառով որ գիտի, որ այս աջակցություն չի վայելում։ Մեր եկեղեցին կա, շարունակելու է կանգուն մնալ, ամեն դեպքում որից է մեկը դեմ չի, որ եկեղեցին պետք է գնա դեպի բարեկարգում, դեպի նորոգություն, բայց ոչ թե այն ճանապարհով, որ Նիկոլն օրվակություն, քանի որ դա բացառապես թուրք-ադրբեջանական եւ այլ արևմտյան գործակալական շրջանակների գծած պլան։ Պարոն Մարգարյան, չեք
չեք նախաձեռնելու որևէ ակցիաներ, որպեսզի Միացյալ Նահանգներում մեր համայնքը բարձրաձայնի, թե այսօր ինչ հալածանքների է ենթարկվում հայ առաքելական եկեղեցին, 4 սրբազաններ կալանավորված են, մի կողմից հայտարարվում է, որ իրենք քրիստոնյաները Միացյալ Նահանգները քրիստոնյաներին հալածողների նկատմամբ ունեն վատ վերաբերմունք, բայց մյուս կողմից տեսնում ենք Թրամփի երկակի երկերեսանիությունը, զանգահարում Նիկոլ Փաշինյանին ողջունում է այլ հարցով։ Եվ հարցի լրացում, տեսեք, ձեր սրբազանը կանգնած է տեսակետ կա, որ այս ամեն ինչի գլխին, որ սա 2-3 տարի արդեն կազմակերպվում է, սա մակունցն է ամեն ինչի գլխին կանգնած, գիտեք այնտեղ դեսպաներ, հիմա ինչ որ ակցիա փորձում է կոնկրետ այդ սրբազանի դեմ կազմակերպել, թե ոչ, որտեղ ասում են ամբողջությամբ իր հովանավորությամբ է ամեն ինչը տեղի ունենում։ Եվ նաև, ինչպես Մարիամը նշեց, դեմոկրատների հետ կապված, եթե Թրամփը այսպես երկերեսանություն, չնայած կարելի է նաև Թրամփի թիմին անընդհատ նամակներով, հայտարարություններով, ճնշել, ասել, որ դուք տեր կանգնեք ձեր հայտարարությանը, մյուս կողմից էլ իրենց հակառակորդ դեմոկրատներին, որտեղ ունեն շատ ազդեցիկ լրատվամիջոցներ, գուցե այնտեղ փորձեք ինչ որ բան անել եւ իրենք բարձրաձայնեն, որ Հանրապետականը իդեմս Թրամփի երկերեսանությամբ է զբաղվում։ Ուրեմն Հովնան սրբազանի հարցը ճիշտ ասացի, կարող եմ նավակը, որ ստորագրել էին 10 սրբազանի մեջ, հիմա հիմնականում մենք եթե չենք սխալվում 6-ին ենք տեսնում Հայաստանում, մնացածը թերապես հանդիպումների չկան, բայց դա առաջի անունը Հովնան սրբազան Տերտերյանի անունն էր, Արևմտյան Ամերիկայի թեմի առաջնորդի, ստորագրություն իրեն է, որ իդեմ էր ստորագրված, իդիմաց էր ստորագրված։ Պահվածքը մի տեսակ ինձ համար էլ, այսպես ասած, անորոշ սրբազան հայրին ինչպիսի մոտեցում, տվետ նավակ ինքը ստորագրելա, չի էլ հերքել, որ ինքը չի ստորագրել, եթե հերքում չկա, ուրեմն ինքը հաստատում է, որ իր ստորագրությունը այդ նամակի տակ կա, ուրեմն պետք է ընդունենք, որ ինքը ստորագրել է այդ նամակը, բայց դե դրանից առաջ ինչ-որ հայտարարություններ կար, այդպես ասած, թեմերի առաջնորդները, որոնք աջակցության նամակ էին ստորագրել, այնտեղ էլ էր ստորագրել, մի տեսակ ես կարծում եմ ինքը փորձում է շատ այդպես հրահրիչ հայտարարություններով հանդես չկա, որտեվ լուրերին եթե տված լինեք, իր անունը արծարծվել է որպես կաթողիկոսության տեխնատուներից մեկը, որը այդպես ասած իր անունը արծարծվում, մեկը ինքն էր, մեկը Արամ Վեհապարն էր, Արամ Վեհապարին արդեն կարծում եմ հանեցին դուրս, որտեվ մի քիչ անորոշ էր Արամ Վեհապարի տեսակետը, բայց քանի օր առաջ արդեն մի տեսագրություն տարածվեց, որ ինքը շատ կոշտ հայտարարություն էր անում այսօրվա իշխանությունների հասցեին եկեղեցու դեմ այդ իրականացած հալածանքների կապակցությամբ, իսկ կարծում եմ Արամ Վեհապարի անունը այլևս պիտի անենք այդ ցանկից, եւ կարծում եմ տեխնատուներից մեկը, որ այս պահին գոյություն ունի, Հովնան սրբազանն է, եւ հիմա ինքը հիմնականում փորձում է շատ հեռու պահել նման հայտարարություններ չանել, երկու կողմը պահելու համար, որովհետև վերջնաշով եթե պիտի ինչ-որ օր ինքը հավակնի կաթողիկոսի գահին, ամեն դեպքում պիտի երկու կողմերի այդպես ասած չափավորությունը պահի, որպես ինքը կարողանա հետո ամեն դեպքում որպես վեհապար հայրապետ իր ներկայությունը պարտադրել տա ուրիշներին։ Ես չեմ կարծում այդտեղ մենք հույսով ենք, որ չենք հասնի այդտեղ, բայց ամեն դեպքում այն որ պիտի մենք այստեղ ինչ-որ բան անենք, դա հասկանալի է, փորձը կատարվում է, այդպես ասած, մեր հայ դատի շրջանակները, մյուսները փորձում են իրազեկել այն իրավիճակի մասին, որ այսօր գոյություն ունի Հայաստանում եկեղեցու դեմ իրականացվող այս հալածանքների կապակցությամբ իրազեկել, բայց ընդունենք, որ ամեն հաշվով նաև այստեղ քաղաքական խաղերը կան, շահերը կան, որոնք գնում են եւ մի տեսակ երբ դու ճիշտ ասած քո լծակներով, քո միջոցներով փորձում ես պայքարել ամեն ինչի դեմ, վերջը բախվում ես քաղաքականության այդպես կուլիսյան այդ խաղերին, որը ամեն դեպքում շատ էլ մենք չենք տիրապետում, թե ինչ է անցնում դառնում։ Հիմա Թրամփի վրա շատ էլ չի կարելի հույս դնել, տեսնում եք ամեն օր ինչ-որ հայտես տարբեր տեսակ հայտարարություններ անում, դա ամեն դեպքում իր անձնական շահերն է այդտեղ հետապնդում, բոլորն էլ կան, ցավոք սրտի այն մարդիկ, ովքեր մի տեսակ այսօր պարակտիչ մոտ գործունեություն են ծավալել այն եկեղեցիները այսօր Հայաստանում կան Սյունիքի մարզում, մյուս տեղերում ներկայություն ունեն ակտիվ կերպով բնակվում են այդտեղ եւ աշխատանք են տանում, շատերը այդպես ասած հենց Թրամփի աջակիցներից են դժբախտաբար եւ մի տեսակ չգիտեմ ինչի դեմ պիտի պայքարի, որտեղ այդ մարդիկ ուղղակիորեն գործուղված են հենց նույն բանը անեն Հայաստանում, հիմա ինչի դեմ մենք պիտի բողոքենք։ Բայց ամեն դեպքում իսկ կարծում եմ Հովնան սրբազանի ասած մոտեցումը մի քիչ անորոշ է, ես կարծում եմ պիտի մենք մի քիչ ավելի շատ ակտիվություն ցուցաբերենք այստեղ, հույսով եմ որ դա տեղի կունենա, պարտադրելու իրեն որպեսզի շատ հստակ դիրքորոշում ընդունի եւ հայտարարի թե ինքը որ կողմա կանգնած։ Ինչու այս ամեն ինչը մի տեսակ էլ կասկածելի, որտեվ մի քանի օր առաջ, ասենք Միացյալ Նահանգներում դեսպան Նարեկ Մկրտչյանը եկել էր առաջնորդարան, մասնակցել էր ուրեմն պատարագին, այնտեղ
հանդիպում ունեցել Հովնան Սրբազանի հետ 2 թե 3 օր առաջ Զարե Սինանյանն էր Լոս Անջելես, այստեղ առաջի գործուարել էր գնացել էր հանդիպել էր ուրեմն Հովնան Սրբազանը շատ սիրով ընդունել էր թե դեսպանին, թե ուրեմն Նարեկ Մկրտչյանին։ Ես չգիտեմ այդ հանդիպումների ժամանակ հավանաբար չի էլ բարձրաձայնվել ամբողջ խնդիրները։ Ես կարծում եմ նրանք մի տեսակ նաև Նիկոլի դեսպաններն են ինչ-որ կերպով գալիս են խնդիրներ են այստեղ փոխանցում։ Ամեն դեպքում այս մոտեցումը կարծում եմ համայնքի կողմից ընդունելի չի, մեկ ամեր համայնքը չի ընդունում, այսպես ասած, ամեն դեպքում դեմ հայլածանքների, որոնք իրականացում են եկեղեցում։ Բարեբախտաբար այն բանը, որ ասենք Հայաստանի եկեղեցում տեղի ունենում որոշ տեղերում Նիկոլի ներկայությամբ Վեհափար Հայրապետի անունի զեղչելը, բարեբախտաբար դեռ այստեղ տեղի չունեցել, ես որքան տեղյակ եմ, օրինակ ես նույն Հովնան Սրբազան թեև այդ նամակի տակ ստորագրել է, բայց ասենք պատարակների ժամանակ Սուրբ Ղևոնդյանց եկեղեցում Վեհափար Հայրապետի ուրեմն անունը հնչում է եւ գոյություն ունի։ Ամեն դեպքում այդ իրավիճակն ատիրում հույսում եմ, որ մենք կարողանանք ինչ-որ լուծում գտնել պայքարել այս երևույթի դեմ, բայց մեկ ասպյուրքի դիրքորոշումը միանշանակ է։ Ես տեսամ հնչակյան կուսակցություն այդպես դավաճանական մի հատ հայտարարություն Այո, շատ լավ հիշեցիք Հնչակյանների հետ իրադավների կողքին էր կանգնել։ Ես կարծում եմ նրանք մեկ անգամ միշտ թե հիմնականում դերակատարություն էլ չունեն այլևս սպյուրքում կարծում եմ մեկ անգամ որոշեցին թե որտեղ են ուզում կանգնած լինել եւ Նիկոլի գնալով կարծում եմ իրենք էլ գնալով Սպյուրքից ընդհանրապես իրենց ներկայությունը կարծում եմ անտեսվելու է եւ այդ նախքին եթե մի թեթև չնչին ներկայություն ունեն այլևս որից այդպես քշիր եւ արժեք չեն ներկայացնել որովհետեւ ով որ կանգնի Նիկոլի կողքին Նիկոլի հետ միասին խորտակվելու այս դավաճանության Բայց նաև մի բան ակնհայտ է այնտեղ որտեղ որ իշխանությունները կամ իրենց հարող ուժերը ճնշում են տեսնում շատ հարցերում հետ են կանգնում այնպես որ պիտի այս իմաստով 2-3 միլիոնանոց համայնքը Միացյալ Նահանգների որ դուք պարզ է որ այսքան էլ կազմակերպված չեն պիտի փորձի ինչ որ ակցիաներ կապ չունի 5 հոգի 10 հոգի դուք տեսեք որ Գյումրիում ինչպես էր մի քանի կանայք բան այսինքն պիտի այս ուղղությամբ փորձեք աշխատեք եւ ձեր սրբազանը պիտի հասկանա որ ինքը այս իմաստով շատ խոցելի է եւ մերժելի է Եկե մենք դեռ են սկզբնական շրջանում երբ սկսվեց այս ամեն ինչը մի անգամ ակցիա ունեցանք այն Սուրբ Ղևոնդյան եկեղեցում փորձեցինք իր այդ խրբեն ինքնական վստահեցրեց որ իր դիրքորոշումը նույն դիրքորոշումն է ինչ որ ասպես եպիսկոպոսատ ժողովն ունի կամ կրոնական խորհուրդն ունի այս միասնի թեմի դրանից հետո առիթ չել է երկրորդ անգամ այս վերջի իրադարձություններից հետո իրեն հանդիպելու բայց հույսով եմ որ առիթ կլինի նման ակցիա կազմակերպելու փորձենք անենք հույսով որ իրականություն կդառնա Եվ Խաղաղ Կարլոսն էլ ինչ որ հայտարարություն արեց, հիշում եք դուք, գուցե փորձեք իր հետ աշխատել, այն հարցերը ինչ որ բարձրացեցինք, որ փորձեք իր հետ աշխատել, որ ինքը պարբերաբար սրան անդրադառնա, որովհետև դրանից հետո շատ ավելի ագրեսիվ է դարձել հայ առաքելական եկեղեցու վրա հարձակումները եւ մենք կարճ ժամանակ ունենք 10 րոպե պիտի խնդրեմ այդ ժամանակը դրա մեջ տեղավորվեք դուք նաև տեսեք այստեղ քաղաքական ուժեր կան առաջնորդներ կան որ ասում են պիտի մեզ դիմի վեհապարը որ նոր մենք այսպես ասած նրանք պաշտպանելու կամ ինչ որ քայլեր ինչ որ ակցիաներ անեն խնդրեմ դրա հետ կապված ձեր կարծիքը ինչ են սպասում հրավիրատոմսի եւ սրանով իսկ ինչ են ուզում ասել Վեհապար Հայրապետը որովհետեւ մեկին չի օրդ այո այդ որ սպասենք Վեհապար Հայրապետը օրդորի Վեհապար Հայրապետը ես չեմ կարող կարծում ուղղակիորեն կմտնի այս խաղի մեջ եւ լավ կանի որ չմտնի որովհետեւ ինքը պետք է ամեն դեպքում մնա իր բարձունքի վրա չպետք է իջնի քաղաքական կուսակցությունների կամ քաղաքական առաջնորդների մակարդակի ինքը այսպես ասած քաղաքական առաջնորդության հայտ ներկայացնի Վեհապար Հայրապետը այդպես ասած բարձրության վրա պիտի մնա բայց ամեն դեպքում կարծում եմ մեր քաղաքական ուժերը իրենք պետք է ունենան գիտակցություն որ անկախ նրանից որ Վեհապար Հայրապետը իրենցից կխնդրի թե չէ իրենք պետք է փորձեն քայլեր ձեռնարկել պաշտպանելու համար եկեղեցուն, այսինքն ես չեմ կարծում այնպես Լավ, եւ առաջին հարցը Վեհապար Հայրապետի Եվ Կարլոսյանին դիմելու ես պայմանական այսպես ամեն ազդեցիկ աններից մեկը տվեցի, բայց վստահաբար այնտեղ շատ ազդեցիկ ավելի բան ուժեր կան այդ առումով ինչ եք փորձելու անել Կներեք որ ուժի մասին դուք խոսեցիք Խաղաղ Կարլոսյանը օրինակ դրա բան ջատագովներից է չէ ինքն էլ ասեց որ այնտեղ քրիստոնյաները Հայաստանում այսպես ասած բան հարվածի տակ են Պիտի փորձենք համագործակցություն ծավալել, ասենք
Բոլորը գիտեք այդ աղոթքից հետո որ եկան տեսան իրավիճակը Հայաստանում ինչպիսին է, կարծում եմ եթե հետևած լինեք դրա արձագանքը միջազգային մամուլում բավական քրիստոնեական մամուլում բավական հստակ է եղել եւ բացասաբար են անդրադարձել Հայաստանում տեղի ունեցող իրադարձություններին, այնպես չի որ միջազգային հանրություն իրազեկված չի ինչա տեղի ունենում այսօր Հայաստանում քրիստոնյաների հանդեպ կամ հոգեվորականների հանդեպ, բայց դա իրենց շահից չի բխում այս պահին Նիկոլի դեմ թթու խոսք ասել, որտեղ ամեն դեպքում իրենք Նիկոլին իշխանության պահելու հարցում ունեն քաղաքական իրենք շահերը եւ դժբախտաբար այս հարցում քաղաքական շահերը գերազանցում է, այսպես ասած, մեր ներքին հոգեվոր զգացմունքներին կամ շահերին։ Բայց ամեն դեպքում մենք պիտի փորձենք մեր ձայնը ամեն դեպքում բարձրացնել, հիմա ինչքան ուժ կունենանք, որտեղ կարողանանք հասնել, արդեն